Դոնալդ Թրամփն այս անգամ ճիշտ է ներկայացրել Հայաստանի անունը։ ԱՄՆ նախագահը Truth Social-ում հրապարակել է օգոստոսի 8-ին Սպիտակ տանը Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հետ լուսանկարն ու գրել. «Ինձ համար մեծ պատիվ է աջակցել Ադրբեջանի և Հայաստանի հակամարտության կարգավորմանը և միևնույն ժամանակ ընկերանալ այս երկու մեծ առաջնորդների և մարդկանց՝ նախագահ Իլհամ Ալիևի և վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ»։ Թրամփը նշել է, որ սա կլինի հավերժ բարեկամություն իր և ամենակարևորը Միացյալ Նահանգների համար։ Քաղաքագետ Վլադիմիր Մարտիրոսյանի խոսքով այս կերպ Թրամփի ադմինիստրացիան PR-ի համար թարմացնում է այն կոնցեպտը, որն ի շահ իրեն է ու օգտագործվում է որպես խաղաղության կոնցեպտ։ Թրամփը վերջերս անընդհատ հայտարարում է, որ դադարեցրել է 6 պատերազմ՝ Իսրայել, Իրան, Հնդկաստան, Պակիստան, Եգիպտոս, Եթովպիա, Կոնգո, Ռուանդա, Թայլանդ, Կամբոջա և Հայաստան, Ադրբեջան։ Սա բացառապես Թրամփի քաղաքական շահերի տիրույթում է պետք դիտել և դրա իմպլեմենտացիայի հնարավորությունները առայժմ մեզ համար գոնե թե հողի վրա կանգնած Հայաստանում դիտարկելու առումով դեռ պարզ չեն։ Թրամփի գրառմանն արագորեն արձագանքել է Փաշինյանը, նրանից 3 ժամ անց էլ Ալիևը։ Փաշինյանը կրկին շնորհակալություն է հայտնել Թրամփին Ադրբեջանի հետ պատմական համաձայնագիրը միջնորդելու համար։ Վարչապետը հաստատել է պատրաստակամությունը շարունակելու աշխատել խաղաղության, հետագա ինստիտուցիոնալացման և թրիփի իրագործման ուղղությամբ։ Ալիևն էլ փառաբանել է Թրամփին գրելով, որ նա Ադրբեջանի և Միացյալ Նահանգների հավերժական բարեկամության ու ձևավորվող ռազմավարական գործընկերության ճարտարապետն է։ Հայաստանը այս պարագայում շատ ավելի առաջանցիկ է իր շնորհակալությունների մեջ, քան փաստացի Ադրբեջանը, որովհետև Հայաստանի ներկայիս իշխանությունները այդ խաղաղության գինը վճարել են շատ բարձր և այդ խաղաղությունը սպասարկելու խնդիր ունեն նաև։ Այդպիսի խնդիր Ալիևը չունի, որովհետև իր խնդիրը ոչ թե խաղաղություն սպասարկելն է, այլ խաղաղության կոնցեպտը օգտագործելով իր պետության քաղաքական շահերի խորացումը։ Թե երբ իրականություն կդառնա Թրամփի ուղին, կոնկրետ չի ուրվագծվում։ Տեխնիկական բնութագիրն էլ բացակայում է։ Թրիփի իրագործումը հողի վրա տեսնելու համար շատ ժամանակ է պետք։ Այդ ծրագիրն ու ռազմավարությունն այնքան բարդ են, որ իրագործումը կարող է ձգվել նույնիսկ մինչև Թրամփի պաշտոնավարման ավարտը։ Մարտիրոսյանի խոսքով Ամերիկան թրիփի կոնցեպտն օգտագործում է իր քաղաքական և լոգիստիկ հնարավորությունները խորացնելու համար։ Նաև բավարարում է թուրք-ադրբեջանական ալյանսի նկրտումները, դա օգտագործելով որպես Ռուսաստանի դերը ռեգիոնում նվազեցնելու գործիք։ Սյունիքը փաստացի դառնում է մեծ էպիկենտրոն տարբեր աշխարհաքաղաքական շահեր ունեցող ակտորների համար։ Էպիկենտրոն բախման տեսանկյունից։ Օտարների ներկայության վերաբերյալ զգուշավոր հայտարարություններ են հնչել Իրանից, հարևան երկրի մտահոգությունները դեռ մնում են։ Ըստ քաղաքագետի այս հարցի շուրջ Թեհրանը կարմիր քարտ է ցույց տվել Երևանին։ Ամերիկացիների պարագայում խնդիրը հետևյալն է, իրանց այդ ճանապարհը պետք չի է, իրանց պետք է ինֆրաստրուկտուրա, որի միջոցով իրանք կվերահսկեն Իրանը։ Մոսկվան ևս հիշեցնում է ավելի վաղ ձեռք բերված պայմանավորվածությունների մասին։ Թուրքիայում Ռուսաստանի դեսպան Ալեքսեյ Երխովն էր վերջերս հայտարարել, որ Մոսկվան կա և կմնա Հարավային Կովկասում գործընթացների ակտիվ մասնակից ու դա ճանաչում են տարածաշրջանի բոլոր երկրները, այդ թվում Անկարան։ Գերտերությունները երբեք չեն հեռանում, նրանք ուղղակի ցածրացնում են կամ բարձրացնում են իրենց ազդեցությունը կամ ներկայությունը, դա էլ կախված է հենց այն ժամանակահատվածից, թե ինչպիսի գերակայություններ ունեն այդ պահին։ Վլադիմիր Մարտիրոսյանը կարծում է, որ նախ մեր արտգործնախարարությունը պետք է արձագանքի Հաքամ Ֆիդանի հայտարարությանը, իսկ թուրք դիվանագետն ասել էր, որ հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագիր կարող է ստորագրվել 2026 թվականի առաջին կեսին։ Ֆիդանի հայտարարությունը խոսում է հենց այդ մասին, որը որ ցույց է տալիս, որ այնուամենայնիվ Հայաստանի գործող իշխանությունների ետնաբեմային պայմանավորվածությունների բազան բավականին մեծ է։ Եվ սա ևս մեկ անգամ հավաստում են հանգամանքը, որ Հայաստանը այդպիսի գործելավոճի, այսպիսի քաղաքականության արդյունքում շատ ավելի բարձրացնում է իր անվտանգային մարտահրավերները, քան պակասացնում։ Խաղաղության համաձայնագրի ստորագրման ժամկետների մասին Հայաստանի իշխանությունը լռում է։ Ընդդիմությունը կարծում է, որ Փաշինյանն ընտրապայքարի մեջ կմտնի այս խաղաքարտով։ Իզաբելլա Հովհաննիսյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։